Բարև ընկերներ ջան, հիմա մի փոքր համբերենք մեր ընկերները միանան մեզ, ինչպես խոստացել էի, այսօր ուղիղ եթեր ունեմ երեկոյան։ Հիմա խոստացված ուղիղ եթերը խոսելու է բավականին կարևոր թեմայի մասին ենք խոսելու, ցավոտ թեմայի մասին ենք խոսելու, պետք է այդ մասին խոսենք, պետք է բարձրաձայնենք ճշմարտությունը, պետք է հնարավորինս շատ խոսենք այդ մասին, որ հետագայում զերծ մնանք նախադեպը ունեցող մեզ համար ոչ ցանկալի գործընթացներից։ Խոսքը հիմնականում վերաբերվում է, ինչպես խոստացել էի, սիսական արծիվների մասին, սիսական արծիվներ ջոկատի մասին, որը որ կազմավորվել է 90-ականներին 92 թվին, մինչ այդ էլ 80-ականների վերջից, արդեն եղել է այդ գործընթացը, բայց հիմնական գործողությունների մեջ արդեն որ կա պաշտոնապես 92-ին, ուրեմն ինչ ենք խոսելու։ Նախ կուզեիմ, որպեսզի լայվը հնարավորինս շատ տարածվի, առավել ևս Սիսիանում, սիսիանցիները որպեսզի հնարավորինս շատ տեսնեն այս ուղիղ եթերը, որովհետև այն սերունդը, այն նոր կրթվող սերունդը, որ շատ քիչ է տեղեկացված մեր իրական պատմությունից, որը որ չկա նաև դասագրքերում գրված ավելի մանրամասն, նաև կուզեմ, որպեսզի այդ սերունդը տեղեկացված լինի ողջ ճշմարտության մասին, հնարավորինս իմ ունեցած տեղեկատվության մասին է խոսքը, եւ ցանկալի է դրա համար, որպեսզի հնարավորինս շատ սիսիանցիներ, Սիսիանում բնակվող մեր հայրենակիցները կարողանան հետևել այս ուղիղ եթերով կամ հետագայում հնարավորություն ունենան դիտել այս տեսանյութը։ Եվ այսպես սիրելի ընկերներ, կրկին անգամ ողջունում եմ բոլորիդ, մենք այսօր խոսելու ենք մեր կողմից սիրված մեր ազատամարտիկների մասին, որոնք որ Արցախյան պատերազմի ժամանակ հերոսական հաղթանակներ են կերտել մեր ժողովրդի, մեր պետության համար, եւ խոսելու եմ նաև, թե պատերազմից հետո այդ նույն մարդկանց ճակատագրերը ինչպիսին են եղել եւ ինչ կարգավիճակում են հայտնվել, խոսելու եմ նաև այդ պատերազմում զոհված հերոսների ընտանիքների ճակատագրերի մասին, թե նրանք ինչ կարգավիճակ են ձեռք բերել նրանց ընտանիքի հայրերի զոհվելուց հետո եւ ինչպիսի վերաբերմունքի են արժանացել եւ այդ ամենը արդյոք կապ ունի այսօրվա մեր պատերազմական իրավիճակում նման արդյունք արձանագրելու համար։ Դրա համար շատ ցանկալի է, որպեսզի մեր նոր սերունդը, նոր կրթվող սերունդը չհետևի այն ամենին, ինչը որ տեղի է ունեցել 20 եւ ավել տարիներ, խոսքը զինադադարից հետո դեռ 90-ականներին, զինադադարից հետո տեղի ունեցած գործընթացներն են մեր ազատամարտիկների նկատմամբ։ Նախ առաջինը ես ուզում եմ հնարավորինս փորձել եմ տեղեկատվություն ձեռք բերել մեր սիսական արծիվների մասին, նրանց այդ տղաների, այդ հերոսների մասին եւ ունեմ բավականին արդեն տեղեկատվություն, ես ուզում եմ նախ առաջինը անուն առ անուն նրանց հիշել, իհարկե ոչ բոլորին կարող եմ հիմա ես անվանակոչել, որովհետև չունեմ բոլորի անունը եւ ցանկալի էր որպեսզի բոլորինը ունենայինք, ես չեմ առանձնացրել զոհվածների եւ ողջերի անունները, որովհետև այսպիսի մի
միտք ծագեցի մեջ, որ նրանք զոհված չեն, այսինքն նրանց կերպարը, նրանց տեսակը ոչ թե զոհվել է, նրանք պարզապես ֆիզիկապես մեզ հետ չեն եւ նրանք կան, գոյություն ունեն ու գոյություն են ունենալու միշտ։ Եվ ցանկալի է, որպեսզի հետագայում նրանց հիշեն մեր թորները, մեր ծոռները, որպեսզի այդ հոգին, այդ ոգին, այդ ուժը, այդ դաստիարակությունը, այդ նվիրվածությունը կարողանան նաև պատմական այսպես մեջբերումներով, պատմական փաստարկներով տեղեկացնել, սովորեցնել, որպեսզի ունենանք հայրենասեր, ուժեղ սերունդ։ Նախ ուզում եմ թվարկել այդ մարդկանց անունները, որոնց որ հիշում եմ, սիսական ջոկատի, սիսական արծիվների հենց սկզբնական գործողությունների այդ կազմավորման փուլում նրանց ակտիվ գործունեության անունները հիմնականում 60 քանի անուն եմ կարողացել գտնել, ուզում եմ շեշտել նրանց անունները, Վուրգ Ոսկանյան, մենք պետք է նրանց բոլորին պետք է պարզապես ամեն օր չմոռանանք, ամեն օր։ Նաև կան անուններ, որոնք որ այսպես իրանց որպես կերպարը, այսպես կերպարի ոչ թե անուն ազգանունով, այլ որպես կերպար, սարմռկեցուցիչ, այսպես որպես զորավար, այսպիսի կերպարներ կան, որոնք որ անազգանունով չեն, այլ իրանց այդ զորավարի անուններով են, Մորու Գագո, Սոկոլ, Բաբայան Համլետը, Աղալո, Արշակ Գրիգորյան, Գրիգոր Գրիգորյան, Բոբան, Ժորժիկ, Արամ Գասպարյան, Փաշան, Արթուր Օհանյան, Կամո Գեսյան, Հովիկ Ազոյան, Արչ Արմեն, Արչ Բենո, Վալոդյա Կարապետյան, Մելսիկ Աթանեսյան, մեր տանկիստ Արայիկը, Արամայիս Փանյան, Նեկտարն ու Մարետա Առյուծասիրտ, մեր կանայք, հզոր կանայք, Ծատրյան Համլետ, Գրիգորյան Արմեն, Ավաքյան Վլադիկ, Գրիշա Միրզոյան, Հրանտ Հակոբյան, Զորակ Գևորգյան, Հրայր Եղիազարյան, Վարդան Բաբայան, Փոքրիկն ու Ասկյարը, Խաչատրյան Հովսեփը, Պեխոտը, Ֆրունզը, Գալստյան Արթուրը, Միրզոյան Մայիսը, Բռնակոցի Սևոն, Խաչատրյան Սամվելը, Մալյան Կամոն, Մալյան Ռուբոն, Պետրոսյան Մարատը, Դիլանյան Մակիչը, Դիլանյան Մկրտիչը, Վարդան Գևորգյանը, Հայկ Խաչատրյանը, Ազոյան Գևորգը, Ավետիսյան Հունանը, Արծվի Գրիգորյանը, Թանգյան Գուրգենը, Աղայան Կամոն, Հասրատյան Արամը, Ամիրակյան Սլավիկը, Ահարոնը, Լարոն Նազարյան, Վենոն Նազարյան, Վանիկ Խաչատրյան, Ալեքսանդրը, Ալեքսանը մեր հետախույս, Հակոբջանյան Կամոն, Պողոսյան Տիգրանը, Պապյան Ջոնը, Պապյան Կամոն, Գագիկ Ստեփանյանը, Ասկոլկա Մանվելը, Ղալումյան Վարդանը, Ծերուկը, Բժիշկ Հովիկը, Լոթին, ես շատ քիչ անուններ եմ երևի կարողացել գտնել, սիրելի ժողովուրդ, ինչպես նկատեցիք, կային անուններ, ովքեր որ զոհված են, նահատակված են, մեզ հետ չեն, իսկ կային նաև մարդիկ, ովքեր որ ողջ են, մեզ հետ են, ես հիմա ինչ եմ ուզում ինչի մասին եմ ուզում խոսել, որն է հիմնական մեր այսօրվա զրույցի բովանդակությունը, ես պարզապես ուզում եմ հասկանալ, Արցախյան պատերազմի, հերոսական հաղթանակած պատերազմից հետո,
այս բոլոր տղաների ճակատագիրը ինչ է եղել։ Նրանք արդյոք պաշտպանված են եղել պետության կողմից, նրանք արդյոք ունեցել են այն կյանքի ապրելու իրավունքի երաշխիքները օրենքով, այսինքն բարեկեցիկ նորմալ կյանք, նրանք թոշակավորվել են, նրանք որևէ կարգ ստացել են։ Ես որքան տեղյակ եմ, նրանցից շատերը բռնել են պանդուխտի ճանապարհը, նրանցից շատերը ունես զրկվել են, նրանցից շատերը պատերազմի հետևանքով ձեռք են բերել բավականին լուրջ առողջական խնդիրներ, նրանցից շատերը պարզապես թողել են եւ հեռացել են Հայաստանից։ Հիմա այդ ամենի հակառակը պետք է լիներ նրանց տեր կանգնելը։ Այսինքն այդ մարդկանց պետք է տեր կանգնեին։ Եթե ինձ որևէ մեկը փորձի համոզի, որ պետությունը պատերազմական հետ պատերազմական իրավիճակում է գտնվել եւ չի եղել այդպիսի միջոցներ եւ այլը, ես կարող եմ հակադարձել հետեւյալը. այդ նույն ժամանակահատվածում Հայաստանի Հանրապետությունում Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին ժողովրդին պատկանող հարստությունը, գույքը մասնատվել է, բայց ոչ այդ մարդկանց մեջ։ Ստացվում է հետևյալը, որ երբ հայրենիքը վտանգված է, հայրենիքը ժողովրդինն է, իսկ երբ վտանգված չէ, հայրենիքը վերցնում են ժողովրդի ձեռքից, գողանում են ժողովրդի ձեռքից։ Հիմա ես ուզում եմ հասկանալ այն մարդիկ, ովքեր Հայաստանի Հանրապետությունում տիրապետում են հայ ժողովրդին, Հայաստան պետությանը պատկանող անշարժ գույքի եւ շարժական գույքի մեծ մասը, այսինքն նրանք տնօրինում են այդ գույքին։ Նրանք ինչ երեսով են կարողանում նայել այդ մարդկանց երեսին եւ նրանց ընտանիքների երեսին։ Ամեն անգամ տոնական միջոցառումների հաղթանակի օրը եւ այլը, այդ մարդկանց միայն հիշել են միջոցառման հրավերքով եւ որևէ փաստաթուղթ կամ մեդալ նվիրելով, տալով, հա։ Հիմա այդ մարդիկ ինչպիսի կարգավիճակ ունեն։ Ու ընդ որում այս մարդկանց այս մարդկանց գործողությունները պետք է հանդիսանային որպես օրինակելի հայրենասիրական ոգով դաստիարակվող գիտություն, կրթություն, հնարավորություն մեր այսօր մեր սահմանները պահող զինվորների գիտակցության եւ կրթվելու ունակություններում։ Իսկ ինչ է տեղի ունեցել։ Դեռ այն ժամանակ պատերազմում զոհված կամավորի կամ ազատամարտիկի երեխան այցելել է, հաճախել է դպրոց եւ իր հետ սովորող աշակերտը, ընկերը տեսել է, թե ինչ անշուք վիճակում է գտնվում այդ երեխան, որի հայրը որ զոհվել է։ Եվ նա ինքնագիտակցվել է եւ հասկացել, որ եթե իմ հայրը զոհվեր, ես նույնպես կհայտնվեի այդ վիճակում։ Այսինքն նա ինքնադաստիարակվել է
միջավայրը թելադրել է այնպես, որը որ չի բխել մեր պետության շահերից։ Բայց այդ նույն ժամանակահատվածում եղել են մարդիկ, նրանք այն մարդիկ են, բոլորը շատ լավ գիտեն, ովքեր դեռ այն ժամանակվանից պատերազմի ժամանակ, ինչպես այս պատերազմի ժամանակ, ինչպես ապրիլյանի ժամանակ, թաքնվել էին իրենց թաքստոցներում, թաքնվել էին և չկային, և հայտնվել են կամ, չգիտեմ, այլ միջոցներ են ձեռնարկել, և հայտնվել են այն ժամանակ, երբ որ պատերազմի վտանգը այլևս վերջացել է։ Հիմա եթե մենք պետք է խոսենք արդարությունից, ժողովուրդ ջան, ինչու ունենք այս վիճակը։ Նրանցից շատերին ես ամեն օր հանդիպում եմ փողոցում։ Նրանց խեղճացրել են։ Պատերազմից հետո երկար ու ձիգ տարիներ նրանց մաշացրել են։ Նրանց մեջ կան մարդիկ անգամ, որ անգամ իրենց բերանում ատամ չունեն, ապրում են չքավոր կյանքով, բայց նրանք պետք է լինեին մեր պետության, մեր համայնքների, մեր գյուղերի պատվարժան քաղաքացիները, որովհետև ոչ բոլորն են կարողացել կամ ցանկացել պատերազմը վերցնեն իրենց վրա, ժողովրդին վերցնեն, ժողովրդի անվտանգությանը, պաշտպանությունը վերցնեն իրենց ուսերին, թողեն իրենց տունն ու ընտանիքը և մեկնեն ռազմաճակատ։ Իսկ նրանք արել են դա։ Հենց այդ քայլը արդեն ժողովուրդ ջան, պատվարժան քաղաքացու, կայացած քաղաքացու քայլ է։ Եվ նրանք արել են այդ քայլը։ Մենք ունենք այսօր այդ պատերազմի հետևանքով այնպիսի ազատամարտիկներ, ովքեր մինչ օրս տուն չունեն, ովքեր բնակվում են շատ վատ պայմաններում, ովքեր ունեն օրվա հացի խնդիր, նրանք ոչ թե տկար են, ոչ թե ծույլ են, ոչ թե չեն կարողանում աշխատել, այլ նրանք ունեն առողջական լուրջ խնդիրներ, և այդ առողջական խնդիրները առաջացել են պատերազմի արդյունքում, և նրանք իրենց առողջությունը կորցրել են իմ և ձեր բոլորի համար։ Հիմա եթե մենք պետք է այդ մարդկանց անտեսենք, ինչպես անտեսվել են երկար տարիներ, այդ մարդկանց պետք է ուշադրություն չդարձնենք, նրանց խնդիրներին հետևողական չլինենք, էլ ում է պետք մեր կատարած աշխատանքը, եթե նրանք իրենց կյանքը չեն խնայել հանուն մեզ։ Կարդացի այն անունները, դա էդի բոլորը չէր, ես նաև ներողություն եմ խնդրում մեր այն հայրենակիցներից, որոնց անունները ես չկարդացի, պարզապես չեմ կարողացել գտնել, ինձ համար հասանելի չի եղել, ես նաև ներողություն եմ խնդրում, որ մինչ օրս ես չգիտեմ բոլորի անունները։ Ու հիմա այդ մարդիկ գտնվում են բավականին ծանր վիճակում։ Մենք պետք է ոչ թե խնդիրները նայենք յուրաքանչյուրս մեր անձնական շահով պայմանավորված, մենք պետք է խնդիրները նայենք ընդհանուրի շահերով պայմանավորված։ Այն ժամանակ այդ տղաները մտածել են հենց ընդհանուրի շահերով պայմանավորված։ Նրանք չգիտեին, երբ իրենք ռազմաճակատում են, իրանց հայրենիքում, հենց նույն համայնքում,
իրենց իսկ հավաքատեղից մի քանի 100 մետր այն կողմ քանդվում են գործարաններ, առողջ տղամարդիկ։ Դրանք չգիտեին, որ իրենք մարտի դաշտում փաստաթղթերով օտարվում էին իրենց իսկ նաև պատկանող գույքեր, բայց նրանք գնացել էին այդ ամենը պաշտպանելու։ Նրանք ոչ միայն Հայաստանի Հանրապետության քաղաքացուն են պաշտպանել, նաև Հայաստանի Հանրապետությունն են պաշտպանել, հողը, շինությունը, դպրոցը, հիվանդանոցը, սարն ու ջուրը, նրանք ամեն ինչն են պաշտպանել։ Իսկ արդյոք արդարացի է եղել նրանց նկատմամբ վերաբերմունքը։ Քանի ընտանիքների ճակատագրեր են խեղվել։ Քանիսներն են մնացել առանց ամուսին։ Գիտենք նաև ընտանիքների սոցիալական այնպիսի վիճակ, որ նաև վստահ ենք, որ իրենց ընտանիքի հայրը, եթե լիներ այդ ընտանիքի գլխին, հաստատ այդպես չէր լինի։ Բայց նրանք զոհվել են հանուն մեզ։ Նրանք չեն զոհվել, որ մեր պետությունը թալանեն։ Հիմա այն մարդիկ, ովքեր որ այսպես խոսում են հայրենիքը փրկելուց, ումից եք փրկում, այդ տղաները ոչինչ հաստատ չունեն։ Եթե հայրենիքը փրկելու այդպիսի մտադրություն լինի, հենց այդ տղաները պետք է փրկեն հայրենիքը ձեզանից, որովհետև այն ամենը, ինչի համար իրենք վիրավորվել են, կամ այն ընտանիքները, որոնց հայրերը զոհվել են, գնացել էին մարտի դաշտ, նրանք չէին գնացել, որ դուք հարստահարեիք իրենց հայրենիքը, կողոպտեիք իրենց հայրենիքը։ Եթե այդքան ազնիվ էիք, տարել էիք, սեփականացրել էիք, արդեն ահռելի չափերի կալվածատեր էիք, համայնքի գույքով։ Բայց այդքան արդար էիք, ազնիվ էիք, մտածում էիք այդ ընտանիքների ճակատագրերի մասին, այդ մարդկանց մասնաբաժին տայիք, այդ մարդկանց ընտանիքներին հնարավորություն տայիք, որպեսզի նրանք կարողանան իրենց կյանքը ապահովել, իրենց կյանքը կառուցել նվազագույն սոցիալական խնդիրները կազմակերպելու համար։ Ու խոսում եք ազնվությունից, խոսում եք արդարությունից, ու հիմա եկել եք, հայրենիք եք ուզում փրկել։ Դուք հայրենիքը չեք ուզում փրկեք։ Դուք ուզում եք հենց այդ նույն տղաներից գողացված ձեր առայժմ ձեր ունեցվածքը փրկեք։ Դուք անգամ անունն ու պատիվը փրկելու խնդիր չեք դրել ձեր առջև, որովհետև վաղուց չունեք այդ, որովհետև վաղուց եք թույլ տվել այնպիսի սխալներ, այո սխալներ, եթե չլինեին սխալներ, այս մարդիկ այսօր այս կյանքը չէին ունենա, կունենային շատ ավելի բարեկեցիկ կյանք, ապահովված կյանք։ Նրանք առաջինն էին, որ պետք է լինեին ապահոված ամեն ինչով։
Դրա համար մենք ունեցել ենք այսօր այսպիսի պատերազմական արդյունք նաև այս ամենի շնորհիվ։ Որովհետև միջավայրը այնպիսի ազդեցություն ունի ինքնադաստիարակության վրա, որ ինքնադաստիարակությունը մարդուն թույլ է տալիս հասկանալ այն ամենը, ինչը հնարավոր է նաև որ չի կարող բարձրաձայնել, բայց կարող է գործել։ Մարդը արել է այլ բան, իսկ կողքին է մեկ ուրիշ բան։ Մարդը պաշտպանել է հայրենիքը իր կյանքի գնով, իսկ կողքինը թալանել է այդ նույն հայրենիքը։ Հիմա երկու տարբերակներն էլ տեսանելի են, չէ՞։ Հանրային միջավայրում երկու տարբերակներն էլ տեսանելի են։ Իսկ ինչ պետք է սովորի այն սերունդը, որը որ 10 տարի հետո պետք է պաշտպանի մեր սահմանը, դա արդեն այլ հարց է։ Այնպես որ թող ես խորհուրդ կտամ այդ փրկիչներ կոչվածին, որ ուզում են հայրենիքը փրկեն, Սյունիքը փրկեն, ժողովրդին փրկեն, ես խորհուրդ կտամ այդ մարդկանց, որ մտածեն, որ իրենք իրականում ինչ են ուզում փրկեն։ Եվ արդյոք ժողովուրդը գիտի, թե իրենք իրականում ինչ են ուզում փրկեն։ Արդյոք իրենք գիտակցում են, որ ժողովուրդը հարստության մասին է խոսքը, կորցնելու ոչինչ չունի, որովհետև հարուստ չի։ Որովհետև չեն տվել այդ հնարավորությունը, որ ժողովուրդը հարստանա։ Իսկ հիմա ինչպիսի հնարավորություններ, որ ընձեռվում են, փորձում են հնարավորինս խոչընդոտեն։ Իսկ դա ինչով է պայմանավորված, դա էլ է շատ լավ հասկանալի։ Նույն ժողովրդին տրամադրեն գործող իշխանության դեմ։ Իսկ ինչպես է վերաբերվում կամ ինչպիսի ծրագրեր է իրականացնում գործող իշխանությունը այս պատերազմի հետևանքով տուժած ընտանիքներին։ Բոլորդ պարզ տեսնում եք։ Իսկ այն ժամանակ այդպես չի եղել։ Այն ժամանակ եղել է պատերազմ է, պատերազմական գործողությունների ժամանակ պետությունը, հայրենիքը, այսպես պետության անունը դրել են հայրենիք, որպեսզի ժողովրդին հայրենիքը ժողովրդի համար է հայրենիք։ Իսկ երբ վերջացել է պատերազմը, ավարտվել է, արդեն վերցրել են նրանից։ Ու հետո ինչ են արել, բաժանիր, որ տիրես, տեղի ունեցել հետևյալ գործընթացը։ Դե լավ, այդքան արդարությունից ենք խոսում, ասում ենք ազնվությունից ենք խոսում։ Ժողովուրդ սխալ եմ ասում։ Այդ նույն տղաները հիմա եթե մի հատ առողջական հետազոտություն պետք է անցնեն կամ այնպիսի խնդիրներ են առաջացնում թղթավարական։ Ով մի քիչ ավելի մոտ է եղել, նրա դոկումենտ թղթաբանության մեջ ուրիշ ձև է գրառումներ արված, մեկ այլ ուրիշինը թոշակի խնդիր եւ այլ եւ այլը։ Այնպիսի հարցեր են բարձրացնում։ Ես մոռացել էի
ամենա մեր կարկառուն ուժեղ տղաներից մեկին, մեր Ագայես Աշոտին։ Ներողություն եմ խնդրում։ Ժողովուրդ ջան, այս ամենը պետք է թույլ չտանք, որ այլևս շարունակվի։ Այս տղերքը պետքա ամենա ապահովված մարդիկ լինեին։ Նրանք եթե չլինեին, նրանք եթե չնախաձեռնեին, իրենց կամքով չցանկանային, չգնային մարտի դաշտ, չպատերազմեին Թուրքի հետ ու չհաղթեին, այսօր այդ նույն կառույցներն էլ չէր լինելու, որ սեփականացրել են, այդ նույն ճոխ հիմնարկներն էլ չէր լինելու։ Դե բայց եկեք տեսնենք, այդ նույն մարդիկ ինչ շինության մեջ են հավաքվում, զրուցում, ժողովներ հրավիրում, եւ նրանք ինչ շինության մեջ են։ Էս ուր արդարություն, ազնվություն, մաքրություն։ Էս ինչ պաթոսներ էր, էս ինչ հայրենասիրական, ժողովուրդ ջան, կեղծ է այդ ամեն ինչը։ Հիմա էս իրանց երեխեքի ընկերները տեսել են, չէ, իրանք ինչ վիճակում են հայտնվում։ Հիմա այդ նույն երեխեքը սահման են, չէ, պահելու։ Կամ պահել են արդեն։ Ամեն ինչը հնարավոր չի, չէ, բարձրաձայնել, ասել, խոսել, ներկայացնել։ Դա նաև պետք է գործողությունների արդյունքում, չէ, նաև մարդ ինքնադաստիարակվի։ Իր հանրային միջավայրի ազդեցությունը, այդ գործոնը շատ մեծ կարևորություն ունի մարդու կյանքում։ Ինչ է տեսել մարդը։ Տեսել է ոնց են զորամասերից վառելանյութ գողանում, տեսել է ոնց են հագուստ գողանում, զինվորական համազգեստը դարձրել են բանվորական հագուստ։ Հողագործը հագնում է, շինարարը հագնում է, տաքսու վարորդը հագնում է։ Ժողովուրդ ջան, ցույց անողը հագնում է, հետո դե նույն ձևի խիչ եք ոստիկանական շորեր հագնում։ Այնքան խնդիրներ կա ախր, այնքան խնդիրներ, որ դա իշխանության հետ կապ չունի։ Այսինքն մինչև մեզ չեն արգելում, մենք չենք կարող կողմնորոշվենք, հասկանանք։ Սիրելի հողագործ, ինչու եք զինվորական հագուստը հագնում որպես աշխատանքային հող մշակելու գործողության այդ ժամանակ որպես բանվորական հագուստ։ Հարգելի շինարարներ, ինչու եք զինվորական հագուստը, համազգեստը հագնում որպես բանվորական հագուստ շինարարական աշխատանքների ժամանակ։ Սիրելի տաքսու վարորդներ, ինչու եք հագնում զինվորական համազգեստ։ Խոսքը վերաբերվում է պաշտոնապես Հայաստանի Հանրապետության օրենքներով ճանաչված զինվորական համազգեստին, ոչ թե հագուստի խանութներում վաճառվող այդ զինվորական հագուստի նմանվող հագուստ։ Խոսքը ամենևին դրա մասին չէ։ Խոսքը զինվորը որ հագնում է այդ համազգեստը։
այդքան ենք հարգում մեր զինվորներին։ Դուք հասկանում եք, որ խնդիրը մեզնից է։ Ինձ համար այնքան տհաճ է, երբ որ տեսնում եմ, որ օրինակ, կոմունալ ծառայությունում աշխատող X բանվորը կոյուղու փակված դիտահորը բացելիս հագել է զինվորական համազգեստ։ Ինձ համար նույնքան տհաճ է, երբ որ տեսնում եմ շինարարը հագել է զինվորական համազգեստ եւ այդ զինվորական համազգեստը մաշացնում է հողերի եւ ավազների մեջ։ Խնդրում եմ, մի վարվեք այդպես։ Զինվորական համազգեստը, ոստիկանության համազգեստը, Հայաստանի Հանրապետության գերբը, Հայաստանի Հանրապետության դրոշը, դրանք մեր պետական սիմվոլներն են։ Ու ոչ միայն դրանք կան։ Իսկ այդ ժամանակ, երբ խոսում եմ սիսական արծիվների մասին, այդ հզոր արծիվների մասին, այդ ժամանակ այդ տղաները այդ համազգեստը չունեին, ով որտեղից կարողանում հայթայթում էր, որպեսզի զինվորական հագուստ ունենար։ Իսկ այսօր դարձրել եք բանվորական հագուստ։ Ես մեր սիսական արծիվներում ակտիվ գործողություններ իրականացրած մեր հերոս տղաներին խնդրում եմ, նաև տեղեկացված եմ, որ նրանց մեջ եղել է արհեստական պառակտելու գործընթաց եւ դա հաջողել են։ Ես խնդրում եմ նրանց, որպեսզի նրանք լինեն միասնական, լինեն էլ համախմբված, նրանք դեռ խոսք ունեն ասելու հայ ժողովրդին, մեր համայնքին, ես որպես քաղաքացի, շարքային քաղաքացի, պատրաստ եմ ուժերից չափով իմ աջակցությունը, իմ հնարավորությունների սահմաններում ցուցաբերել մեր ընկերներին, իմ ավագ ընկերներին եւ ներողություն խնդրել նրանցից, որ նրանք այսօր հայտնվել են այն իրավիճակում, ինչին արժանի չեն։ Նրանք արժանի էին պատվարժան քաղաքացու, բարեկեցիկ, առանց սոցիալական խնդիրների կյանք ունենալուն։ Պարզապես խնդրում եմ, մի տրվեք ձեզ պառակտելու արհեստածին նախաձեռնած գործողություններին, եղեք համախմբված եւ ձեր խոսքը դեռ ասելու եք։ Գալու է այդ ժամանակը եւ այդ ժամանակը շատ մոտ է։ Երբեք դուխից չընկնեք։ Ես նաեւ տեղեկացված եմ, որ ձեզանից շատերի որդիները այս պատերազմի ժամանակ ընկել են հերոսի մահով։
եղեք ավելի միասնական եւ մի թույլ տվեք, որ կարողանան որևէ ձև ձեր համախմբվածությանը, ձեր միասնականությանը խոչընդոտեն եւ պառակտեն։ Ես շնորհակալ եմ բոլորիցդ, ես հպարտանում եմ մեր սիսական աշխարհի սիսական արծիվներով եւ ես նրանց կողքին եմ, որքան ուժերս ներեն եւ որքան առողջականս ների։ Դուխները տեղը չընկճվեք, եղեք համախմբված եւ ձեր խոսքը ասելու ժամը, պահը շատ մոտ է ու ասելու եք։ Լավ եղեք ու դուխով եղեք։ Ժողովուրդ ջան, այդքանն էի ուզում ասեի ու ես վստահ եմ, որ սա միայն Սիսյանին չի վերաբերվում, սա վերաբերվում է եւ նաեւ վստահ եմ, որ այդ իրավիճակը ամբողջ հանրապետությունում է, այդպես եղել է եւ Տեր կանգնեք ձեզ պաշտպանողներին, Տեր կանգնեք ձեր իրական հայրենիքը փրկողներին։ Նրանք են հայրենիքը փրկողները իրենց իսկ արդեն ապացուցած գործով, իրենց իսկ պաշտպանած, հայրենիքը պահպանած սուրբ գործով։ Պարզապես նրանց խեղճացրել են, նրանց անտեսել են, նրանց պառակտել են, նրանց սովի են մատնել, նրանց ստիպել են պանդխտության ճանապարհը բռնեն, որովհետև նրանք այնքան ուժեղ են եղել, որ նրանք են եղել մրցակիցը ռոբասերժական բանդայի, այդ հզոր գիգանտ մաֆիայի, որ 2018 թվականին հեղափոխությունը ջախջախեց եւ 2021 թվականի հունիսի 20-ին այդ ջախջախման կնիքն է դնելու հայ ժողովուրդը եւ ուղարկի քաղաքական եւ ընդհանրապես աղբանոցը։ Դուխները տեղը պահեք, մենք ձեզ չենք մոռացել, մենք ձեզ հետ ենք ու ժողովրդին խնդրում եմ, Տեր կանգնեք ձեր իրական հայրենիքի պաշտպաններին։ Նրանց կողքին եղեք։ Սիրում եմ բոլորիդ, հաջողություն եմ մաղթում, լավ եղեք։